Անք ինչ ա ձեզ հետաքրքրում։ Եվրոպական միությունում ղեկավարության մակարդակով կա հստակ քաղաքական որոշում աչք փակել Նիկոլ Փաշինյանի Հայաստանի ներսում բոլոր ռեպրեսիաների, քաղաքական մրցակիցներին, հակառակորդներին ճնշելու, ընտրություններից մի քանի ամիս առաջ ընտրությունները կեղծելու գործընթացի վրա։ Ղեկավարության մոտ կա այդ քաղաքական որոշումը, որ Նիկոլ Փաշինյանին տալ carte blanche, քանի որ նա դրսում ակնհայտ համաձայն է սպասարկել իրենց շահերը, ապա երկրի ներսում ստացել է կարծեք թե ինդուլգենցիա անելու այն, ինչ պետք է այդ վերարտադրությունը ապահովելու համար։ Շատերը չեն էլ թաքցնում, խնդիրը հենց այդպես էլ ձևակերպված է, ոչ թե ժողովրդավար, ազատ, արդար ընտրություններ կազմակերպել, այլ Նիկոլ Փաշինյանի վերարտադրություն։ Եթե նկատել եք, Եվրոպական միության բարձրաստիճան բազմաթիվ պաշտոնյաների բառապաշարից դուրս է եկել ազատ արդար ընտրությունների թեզը, այն որ նախկինում ձայնասկավառակի նման խզված պարբերաբար նույն բանն էին ասում, հիմա բացարձակ այդ թեզի վրա չեն կենտրոնանում, որովհետև գիտեն, հեսա դրան էլ անդրադառնանք, այո, շնորհակալ եմ հիշեցնելու համար, որովհետև գիտեն, որ ազատ և արդար ընտրություններով Նիկոլ Փաշինյանը երբեք չի ընտրվելու, երբեք։ Այո, դուք ճիշտ եք, Նիկոլ Փաշինյանը դրսում ծախել է Կրեմլի ագենտ հեքիաթը, իրենք էլ շատ լավ գիտեն, որ դա հեքիաթ է, որովհետև ես էլ իմ հանդիպումների ժամանակ բառացի ցիտում էի BBC-ի, որին դժվար է մեղադրել պրոռուսական ԶԼՄ լինելու մեջ, լիբերալ, դեմոկրատական, այսպես գլոբալիստական մեդիայի վերլուծականները և նյութերը առ այն, որ եթե Ռուսաստանին վերագրվում է միջամտության վտանգ, ապա Արևմուտքը ակնհայտ է, որ միջամտում է և շատ ուղիղ։ Եվ այդ միջամտությունների շարքում է և ընտրություններից առաջ այսպես կոչված դեզինֆորմացիայի 15 միլիոն եվրոյի գումարը և Արարատ Միրզոյանի բացահայտված նամակը, հատուկ խումբ, այսպես ասած, գործուղելու Հայաստան, և Ամերիկայի փոխնախագահի ակնհայտ միջամտությունը մեր ներքին կյանքին և Թուրքիայի արտգործնախարարի, հիշենք դա, այսինքն հայտարարությունները, հիշենք, որ Արևմուտքը, եթե Ռուսաստանին մեղադրում են հնարավոր, այսպես ասած, ստվերային պլանների մեջ, ապա Արևմուտքը բացահայտ է այդ միջամտությունն անում, և սա այն իրողությունն է, որի հետ հայ ժողովուրդը պետք է առերեսվի, բայց երբեք չհամակերպվի, որովհետև դրանք Հայաստանի Հանրապետության քաղաքական պրոցեսներ են, իսկ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը գոնե սահմանադրությամբ դեռ պատկանում է ժողովրդին, հայ ժողովրդին, ոչ թե Վենսին, Ֆիդանին և այլն։ Բայց տեսնում եմ, որ Զառան ուզում է այդ հարցրել տա, ամեն դեպքում, հա, ես հիմա հնչեցնեմ երկու կարճ հարց. ՀՀԿ-ի ընտրություններին մասնակցելու վերաբերյալ քննարկումներն ինչ փուլում են և ինչու են լարվել ձեր և Աղվան Վարդանյանի հարաբերությունները։ Երկու հարցին էլ կարծում եմ, առաջի հարցին էսպես ասենք, ավելի ճիշտ կլինի գուցե առիթը կունենաք նախագահին ուղղելու, կուսակցության ղեկավարը հենց անձամբ այստեղ է լինելու, ավելի սպառիչ և հանգամանալից կանդրադառնա։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցի ձևակերպմանը, ես համաձայն չեմ, որ լարվել են իմ և Աղվան Վարդանյանի հարաբերությունները։ Լարվել են մեր քաղաքական թիմերի հարաբերությունները, իմ ու Աղվան Վարդանյանի վերջին փոխհրաձգությունները ոչ թե անձնական կամ անհատական բնույթ ունեն, այլ ակնհայտ է, որ ներընդդիմադիր քաղաքական վերադասավորումների հետևանք են և մեզ պարտադրվող անհասկանալի ներընդդիմադիր խժդժության, մեզ պարտադրվող, որովհետև մենք Ում պատվերն է կատարել Աղվան Վարդանյանը ըստ ձեր գրառման։ Ես որևէ մեղադրանք, որ ինքը պատվեր է կատարել, իրեն չեմ հնչեցրել։ Պատվերով հարցեր պատասխանել։ Ես իմ երեկվա տեքստի մեջ շատ մանրամասն գրել եմ, որ ոչ թե Աղվան Վարդանյանն է բեմադրել այդ ամեն ինչը, այլ բեմադրիչները։ Իսկ ովքեր են բեմադրիչները, թվարկված է իմ տեքստի մեջ։ Ինձ թվում է, ուղիղ բանը այն կենդանիներին են էլի ակնարկում ասելով, շատ պարզ գրած է։ Մարդիկ, ովքեր տարիներ շարունակ սնել են մաղձը ՀՀԿ-ի նկատմամբ, ովքեր սեփական քաղաքական անհաջողությունները խոստացված հաղթանակների և հաջողությունների դիմաց վերջի տարիներին ստեղծված իրավիճակը որպես քաղաքական նորմա մատուցելը և այլն, և այլն, և այլն։ Դրա համար ասացի, եթե անհատական եք դիտարկում, որևէ անհատական խնդիր ես Աղվան Վարդանյանի հետ չունեմ, ավելին անգամ հարաբերությունները ջերմ էին մինչև այս վերջին զարգացումները։ Քանի որ դա ներընդդիմադիր քաղաքական զարգացումների թեմա է, կարծում եմ դու էլ դա էլ կների ինձ նախագահ, այդ էլ թողենք իրեն այդ հարցը տվեք, թող պատասխանի։ Այդ դեպքում, պարոն Աշոտյան, կանխատեսված են ընտրությունների արդյունքները ըստ ձեզ, հա, կարող ենք այդպես ասել։ Սկսել են կեղծվել ընտրություններից ամիսներ առաջ։ Նրանք կեղծվում են վարչական ռեսուրսի օգտագործմամբ։ Օրինակ 10,000 դրամով թոշակի բարձրացման խոստումը աբսուրդ է, չէ՞, Ժորժ ջան, տեսեք։ Այս ազգային ժողովը հաստատել է այս կառավարության նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին ներկայացված բյուջեն։ Բյուջեում տես բան չի եղել։ Ակնհայտ է, չէ, որ սա պոպուլիզմ է։ Նիկոլի սոցիոլոգները վստահաբար իրեն զեկուցել են, որ քեզ ատում են ոչ միայն երիտասարդները, միջին տարիքի մարդիկ, այլ նաև տարեցները, եւ Նիկոլը որոշել է, կներեք բառիս համար, ընտրակաշառք բաժանել, որովհետեւ սա պետական մակարդակով ընտրակաշառք է։ Իսկ ընտրակաշառքը ընտրությունները կեղծելու համար է։ Կեղծման այլ օրինակներ եք ուզում, խնդրեմ, ընտրական օրենսգիրք փոխել ընտրություններից ամիսներ առաջ, սահմանափակել դիտորդական առաքելությունների գործունեությունը, բանտարկության տակ պահել տասնյակ քաղաքական մրցակիցներին, որոնց մի զգալի մասը ունի քաղաքական կշիռ, օրինակ սրբազանները, օրինակ լրագրողները, ովքեր աշխատում են այդ ուղղությամբ, օրինակ ընդդիմադիր ընտրված քաղաքապետերը, ակնհայտ է, չէ՞ որ դու չես կարող մրցույթը համարել ազնիվ, եթե մրցույթից առաջ դիմացի թիմից ուժեղ խաղացողների ճաշի մեջ կներես լուծողական ես գցում եւ հանում իրենց խաղից։ Իրավական գնահատական չպիտի տրվի։ Կներեք, այս բժշկական։ Շատ ճիշտ եք ասում, ուղղակի, այո, իրավական գնահատականները ապավինենք, այսպես ասած, մասնագիտացված, իրենց խիղճը չվաճառած իրավաբանների, որոնք շատ են, կարծիքին, իսկ իրավական գնահատական պետք է տրվի առհասարակ իշխանափոխությունից հետո Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին, սա ակնհայտ փաստ է, որ անպայման պետք է լինի, եւ հանրային համերաշխությանը վերականգնելու համար Նիկոլից հետո պարտադիր պայման է տալ քաղաքական իրավաքաղաքական գնահատական Նիկոլի կործանարար կառավարման տարիներին։ Շնորհակալ եմ, նախագահի մասով պայմանավորվեցինք, ոտքի վրա խնդրում եմ հարցեր չենք տալիս, դատից հետո անմիջապես նախագահը կպատասխանի ձեր հարցերին, այդ թվում են ինչ-որ ինձ հարցրեցիք։ Շնորհակալ եմ։